Խաղաղության պայմանագիր կոչվող փաստաթուղթը, որը հողի վրա որևէ կերպ խաղաղություն չի բերելու, այսօր հայտարարվեց, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ քննարկվել է կառավարությունում ԿՊ խմբակցության հետ անվտանգության խորհրդում։ Ցավոք եւ ողբերգությունն այն է, որ ձեր կայացրած որոշումները միայն այդքանիտ վրա չի, որ տարածվում է։ Ձեր կայացրած որոշումների հետևանքը կրում է ամբողջ հայ ժողովուրդը։ Եվ ես ուզում եմ ձեզ հիշեցնել ձեր իսկ խոսքերը, որ երկրում իրական իշխանությունը ժողովուրդն է, դուք ընդհանրապես տեղապահն եք։ Եվ որպես տեղապահ չեք կարող ստորագրել մի պայմանագիր, որի մասին իրական իշխանությունը, այսինքն ժողովուրդը տեղյակ չէ։ Այսինքն դուք որպես ով եք պատրաստվում ստորագրել այդ փաստաթուղթը։ Դուք նման լիազորություն չունեք։ Հաջորդ հարցը։ Ցանկացած բանակցություն ենթադրում են փոխզիջումներ։ Այս հարցը մենք շատ անգամներ ենք հնչեցրել, երբեք չենք ստացել սրա պատասխանը։ Վերջերս հարցազրույցի ժամանակ դուք ասում եք, լավ է ինչա զիջել, որ Հայաստանի Հանրապետությունը, թող ասեն ինչա զիջել Հայաստանի Հանրապետությունը։ Չեմ սխալվում, չէ՞, նման հարցադրում էիք հնչեցնում։ Հիմա ես ընդհանրապես մի քանիսը թվարկեմ, որից հետո ես կակնկալեմ, որ գոնե մեկ զիջում ադրբեջանական կողմից կասեք։ Առաջինը 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո, դեկտեմբերի 17-ին Ձեր իսկ հրամանով Վաղարշակ Հարությունյանի կողմից ստորագրվում է մի փաստաթուղթ, որը մինչև այսօր նույնիսկ համարվում է պետական գաղտնիք սեփական ժողովրդից, որովհետև մնացած բոլորը գիտեն դրա մասին, չի հրապարակվել մինչև այսօր։ Այդ փաստաթղթով զորքերը մինչև 20 կիլոմետր հետ են քաշվել, որի արդյունքում մենք լրջագույն անվտանգային խնդիրներ ենք ունեցել, հատկապես հենց Սյունիքի այդ սահմանի երկայնքով։ Հանձնվել է Գորիս-Կապան ճանապարհը։ Հիշում եք, այդ ժամանակ ադրբեջանցիները նույնիսկ GPS-ով գալիս էին, ասում էին մեր հենակետը այստեղ պետք է լինի, ու կանգնում էին, ու դիմացից որևէ մեկը չկար, որ արձագանքեր։ Զիջվել է Կապան-Ճակատեն ճանապարհը։ Տավուշում առանց սահմանազատման բուն գործընթացը սկսելու եւ կանոնակարգի հաստատման զիջվել են տարածքներ, որոնք անցել են ադրբեջանական վերահսկողության ներքո եւ դրա փոխարեն գոնե 1 քառակուսի կիլոմետր Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքներ չի դեօկուպացվել։ Բանակցությունների ընթացքում իմիջիայլոց կար առաջարկ, որպես մարտով կարդացել է այդ թուղթը, կար առաջարկ վեճերի լուծման համար մեխանիզմ ստեղծելու։ Ադրբեջանը հրաժարվել է եւ հետեւաբար դա դուրս է մղվել բանակցային շահակալություն։ Ես ավարտեմ, քանի որ շատերը շատ խոսեցին, կարծում եմ մի կես րոպեն չի խանգարել։ Արցախը ճանաչեցիք Ադրբեջանի կազմում, ասելով, որ կստանաք Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության մասին երաշխիքներ։ Մինչև այսօր չեք ստացել։ Ավելին, Արցախի ժողովրդի իրավունքների մասին եք խոսում, նույնիսկ 2022 թվականից հետո։ Այսօր Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքի, գույքային իրավունքի, որևէ իրավունքի մասին որևէ քննարկում չկա։ Զիջում չկա։ Իհարկե զիջում։ Մինսկի խումբը, երրորդ ուժի ներկայացուցիչների տեղակայումը, միջազգային ատյանները, ինչպես ասում են, վապրոս նա միլիոն, ինչ է զիջել Ադրբեջանը։ Շնորհակալ եմ հարցի համար, Տիկին Գրիգորյան, ուղղակի խնդիրը հետևյալն է, եւ սա չեմ ասում անձնային մակարդակում, այլ ավելի ընդհանրական մակարդակում եմ ասում, որ երբ որ մենք մի բանի մասին խոսում ենք, պետք է վստահ լինենք, որ գիտենք ինչի մասին ենք խոսում։ Տեսեք դուք այն ինչ որ տեսեք ինչ ասցիք նոյեմբերից հետո իմ հրամանով ինչ որ մի փաստաթղթով, որը չի հրապարակվել, չնայած հրապարակվել է ինտերնետում եւ ես շատ լավ Ինչ-ա տեղի ունեցել, զորքերը կանգնել են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան սահմանի վրա։ Դուք ասացիք, որ անվտանգային խնդիրներ ենք առաջացրել, լրջագույն խնդիրների առաջ ենք կանգնել։ Այդ են եզակի հատվածներից է, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ից էսկոմ հրադադարի ռեժիմի խախտման մի հատ դեպք չի եղել։ Մի հատ դեպք է եղել, այս վերջին հայտնի դեպքը, որտեղ էլի շատ բան իրավիճակ էր։ Մեծ հաշվով ոչ մի հրադադարի ռեժիմի խախտման դեպք չի եղել։ Այդ որոշման արդյունքում այսօր Երևան-Կապան օդանավը թռնում է եւ վերադառնում է։ Այսինքն ես ինչի համար եմ այս օրինակը բերում։ Ասելու համար թե ինչ նկատի ունեմ, ասելով եւ որ երբ որ մի բանի մասին խոսում ենք, պետք է համոզված լինենք կամ առնվազն հոգ տանենք համոզվելու, որ հասկանում ենք, թե ինչի մասին ենք խոսում, որովհետև ձեր ասած գործողությունները չանելն է, որ բերելու էր անվտանգային մի այնպիսի հետևանքների,
որի մասին խոսելու առիթները չգիտեմ որտեղ են լինելու։ Այդ որոշումները, որ կայացվել են ճիշտ, կայացվել են հիմնավոր եւ կայացվել են ապահովելու համար անվտանգությունը եւ ծառայել են իրենց նպատակին, այս է ամենակարևորը, ծառայել են իրենց նպատակին։ Այդ հատվածում, որտեղ դուք ասում եք, հրադադարի ռեժիմի խախտման մի դեպք չի եղել 2020 թվականի այդ ձեր ասած որոշումը կայացնելուց հետո։ Ինչ? Հա։ Դե դա գիտեք, հիմա ես բան չեմ անելու, էլի կներեք, էդ էլ հասարակագիտության 7-րդ դասարանի դասագրքի դասա, այդ դասը ես չեմ կարծում, թե պետք է հիմա բան անեմ։ Տամ այդ դասը։ Հայաստանի Հանրապետության վարչապետը ունի լիազորություններ, Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը որոշում եւ իրականացնում է կառավարությունը, այդ ստորագրած թուղթը ստուգման ընթացակարգեր ունի, սահմանադրական դատարան, ազգային ժողով, ել չեմ ասում, որ դրանից դուրս Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական պետություն է եւ ժողովրդի իր կամքը ցույց դնելու եւ իր կամքը քաղաքական իրողություն դարձնելու հնարավորություն ունի։ Այդ բանի տեսական օթից վերցրած, տենց ինչ որ պաթոսով, բան ինչ, իսկ թվում է նիստից առաջ դոպինգ է խմում, ինչ է կանում, որ գաք ստեղ տենց ինչ որ ցնցվելով, բանանելով, տենց ինչ որ բանի պաթոսի այդ օվերդոզից, այսինքն ինչ։ Ձեզ թվում է թե այդ պաթոսի ձեր ասացի, այսինքն մերկությունը թաքցնելու եք։ Եթե թվում է, սխալ է թվում։ Ձեզ համար շատ նորություն կլինի, որ այս երկրում, եթե մի մարդ կա, ում վերագրվում է որոշակի դեղեր խմելը, ապա դա դուք եք։ Դուք կոռեկտ արտահայտվեք։ Միակ բանը, որ կարողանում ենք խմել, այստեղ ջուրն է։ Հաջորդը։ Եթե ձեր իշխանության 7-րդ տարում դուք նոր սկսել եք կրթվել, դա դեռ չի նշանակում, որ դուք կարող եք մեղադրել ինձ կամ մի ամբողջ ժողովրդի, որ դեմ է, որ դուք գնաք ստորագրեք մի փաստաթուղթ, որի մասին որևէ մեկը տեղյակ չի։ Կրկնում եմ, ինչպես դուք եք ասել, դուք ընդհանրապես տեղապահն եք։ Հայտնեք իրական իշխանությանը, ինչ է տեղի ունեցել։ Հիմա ես ուզում եմ մեզ լսող քաղաքացիներին հետևյալն ասել. Ես իհարկե կարող եմ շարունակել խոսել նրա մասին, թե ինչ զիջումներ եք դուք իրականացնել, ու դուք ինքներդ շատ լավ գիտեք, որ այդ ցանկն անվերջ է։ Դուք շատ լավ գիտեք, թե նոյեմբերի 9-ից հետո դեկտեմբերի 17-ի հրամանը ինչպես է ձևավորվել։ Ես պետքա ձեզ հիշեցնեմ արդյոք, որ այդ նույն հատվածը, որ ասում եք շատ անվտանգ է, իրականում անվտանգ չի եղել։ Ներքին հանդում առաջխաղացում ա եղել, կրակոցներ ա եղել, նոր տարածքների գրավում ա եղել, Սև լճում։ Ես հիշեցնեմ են ողբերգական ու ամոթալի տեսարանները, երբ որ ադրբեջանցիները գալիս էին ու իրենց ընդհանրապես հովիվներ դիմավորում կամ ձեռնամարտի էին բռնվում մեր զինվորների հետ։ Այդ ամեն ինչը մոռացել եք։ Շատ հեռու անցյալում չի եղել, դա այդ ամեն ինչը իրականություն է եղել։ Եվ փաստացի չկարողացաք գոնե մի կետ ասել, որ Ադրբեջանը զիջում է։ Ու ամբողջ ողբերգությունը նա է, որ դուք ընդհանրապես խաղաղության մասին չեք մտածում։ Բացառապես թղթի մասին եք մտածում, որի վրա միգուցե խաղաղություն բառը կլինի, բայց ընդհանրապես վերարտադրման իրական նշանակություն կունենա։ Տիկին Գրիգորյան, դեղ խմելու մեջ ամոթ բան չկա։ Այսօր առավոտից գլուխս ցավում էր, դեղ եմ խմել։ Ճիշտն ասած հիմա էլա ցավում, ուզեի նորից խմեի։ Առիթ էր լավ, լեգիտիմացրիկ։ Տեղապահը չի նստում տեղը, ասի կարևորը տեղս նստեմ, այս ժամանակը գլորեմ, տենամ ինչ արնում։ Այդ ժամանակը պետք է իմաստավորված օգտագործվի։ Եվ ես կարծում եմ, որ այդ ժամանակը իմաստավորված օգտագործում եմ, այդ թվում այդ բանից, դե գիտեք ինչ, այդ մենակ ձեր խմբակցությունում է եւ ձեր քաղաքական ուժում է, որ բոլորը ծայրահեղ կրթված են ու դե դուք բան եք տենց այդ ինչ վունդերկինդների խմբակցությունն եք, ձեզ դուք կարիք չունեք կրթվելու, դուք տենց էլ մնացեք այդ նույն կետի վրա։ Ինչ վերաբերում է պայմանագրի բովանդակությունը, ասում եք մարդիկ չգիտեն, չկա տենց կետ, որի մասին մարդիկ չգիտեն։ Այդ սուտ fake տեղեկատվությունը։
Բոլոր կետերի մասին մարդիկ, բավար չգիտեք կետերի մասին, ինչ գիտեք, որ բան ենք դա հայցեր ենք հետ վերցնելու։ Ինչ գիտեք։ Բա ինչ եմ հայտարարել։ Բա ինչ եմ հայտարարել այդ դեպքում։ Հայտարարել եմ, որ ոչ մեկ հանկարծ դրա մասին չիմանա։ Բա որտեղից գիտեք, երրորդ կողմերի ուժեր կանգնելու են, թե չենք, որտեղից եք իմացել։ Դահլիճում լրություն, կողմնորոշվեք, ձեզ էլ ժամանակ տվեց, հետո դուք մի քիչ էլ ավել ժամանակ խնդրեցիք, հետո ժամանակի տեղապահը ես եմ, թողեք ես գիտեմ ինչ եմ։ Ներքին, ուրեմն այն կետերում, որտեղ եղել է էսկալացիա, այն կետերը չեն, այդ կետերը, այդ փաստաթղթի տիրույթից դուրս են, այն կետերը, ես պաշտոնապես ասում եմ, այն կետերը, որ այդ փաստաթղթի տիրույթում են, 2020 թվի դեկտեմբերի 17-ից էսկոմ հրադադարի ռեժիմի խախտման ոչ մի դեպք չի եղել։ Եղել է մենակ մի դեպք, էտել այդ դեպքում ոչ թե մեր հովիվը ոչ թե դիմավորել է, այլ մեր հովիվը անցել է, սամանը անցել է, շուն եւ այլն, հա? Չէ, դա այդ չի։ Ինչ վերաբերվում է ձեռնամարտին հովիվներին դիմավորելու, այդ հովիվներին դիմավորելու եւ ձեռնամարտի մասով մի շարք, այդ թվում բարձրաստիճան եւ նման դրվագներով բարձրաստիճան զինվորականներ քրեական գործերով անցնում են, դուք օրը մի քանի անգամ իրաց մասին խոսելիս ասում եք հերոսները, Բա իրանց ինչի չեք ասում, այդ ինչ վիճակ էր այդ տարածքում, որ մի հատ էլ բանը հովիվները պետք է դիմավորեին։ Բա դուք ինչով եք զբաղված։ Բա դեր գործի անուն ինչ է։ Բա ինչի եք իրաց դարձնում քաղաքական հալածյալներ։ Ինչի չեք բան անում։ Բա այդ մեզ հələ առաջարկում եք գնդակահարել այդ հասկացանք։ Բա իրանց ինչի չեք առաջարկում գնդակահարել։ Ինչի չեք, այդ դասալիքներին ինչի չեք առաջարկում գնդակահարել, այդ վախկոտ փախածներին առաջարկում գնդակահարել, ձեր հրահանգով էին փախնում, որ Հայաստանում բան անեիք, քաղաքական պրոցեսներ հրահարեք, բա ինչի եք քաղաքական բանտարկյալներ կամ իրանց քաղաքական հալածյալներ համարում։ Լրություն դահլիճում, պարոն Մանուկյան, տեղից չենք խոսում, տեղից չենք խոսում, Պարոն Օհանյան, տեղից չենք խոսում։